Միակ բանը, որտեղ որ մենք մեզ տեստում էինք, դա կրթական ոլորտն էր։ Իմ կարծիքով չի կարելի այդ անարդարությանը այդքան ուշադրություն դարձնել, որովհետև անարդարությունը ծնում է հիասթափություն, հիասթափությունը առաջանում է այն ժամանակ, երբ որ դու ունես ինչ-որ սպասելիքներ։ Այդ ամբողջ ժամանակը, որը որ դու ծախսում ես, հենց ըտեղ է այդ քիմիան ձևավորվում, ու հենց այդ ծախսած այդ ժամանակի ու այդ էներգիայի այդ կյանքը, որը որ դու դնում ես դրա մեջ, այդ հոգին ու սերը, հա, հենց այդ են մարդիկ զգում ու փորձում ու գրանցվում են քո էջի վրա։ Պետք է պատասխանատվության մաքսիմալ մոտենալ դրան, որովհետև ցանկացած կարծիք ազդում է մարդու մտածելակերպի վրա։ Լինում կարելի է մի քիչ փոխել ձևը, ֆորման, բայց չարժը զրկելով այն նյութը, որը որ դուք փոխանցում եք մարդկանց։ Շատ կարևոր է անել այն ինչը, որ հոգեհարազատ է։ Մենք փորձեցինք անել դա։ Ամենասկզբից մարդիկ միշտ դրա վրա շեշտ են դնում, թե ոնց անենք շատ հետևորդներ ունենանք եւ հայտնի դառնանք։ Դա ի սկզբանե արդեն սխալ ուղի է։